շատ լավ ճանապարհ ունենք Սևանից, Կարմիրից այստեղ եկող։ Իսկ այդ ճանապարհը ի՞նչ ա բերում Բերդ, եթե մենք ամեն օր Բերդից արտագաղթի ահագնացող տեմպերի ուղղակի վկան ենք։ Եթե չկան այդ ճանապարհի հետ կոնկրետ քաղաքական եւ տնտեսական, գյուղատնտեսական կարևոր ռազմավարություններ ու քաղաքականություններ, այդ ճանապարհը կարող է միայն լինի Բերդից հերթական արտագաղթի համար նպաստավոր, շատ գեղեցիկ, լավ ճանապարհ միայն, որտեւ ճանապարհը իր հետ պիտի բերի կամք, հանձնառություն, ծրագրեր, որակյալ, որտեղ մարդիկ պիտի տեսնեն հեռանկարներ եւ հորիզոններ իրանց այդտեղ ապրելու, իրանց արարելու։ Մենք ասել ենք, պատրաստ ենք մեր կուսակցական դրոշները խոնարհել, որպեսզի հայկական պետականության դրոշը ավելի բարձր ծածանվի այդ նպատակի համար, որտեղ 26 թվականը ճակատագրական ու պատմական նշանակություն ունի։